Հիմա ձեզ ուղիղ հարց եմ տալիս։ Կարող եք ասել, օրինակ, էս ում խոսքերն են արված մոտավորապես ամիսներ առաջ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախաձեռնող նիստի ժամանակ։ Մենք աշխարհի ամենալաւ իշխանությունն ենք։ Իմ խոսքերն են։ Չեմ էլ հրաժարվում։ Եւ ասացի, որ չեմ հրաժարվում, պարոն Գաբրիելյան։ Բայց այն բանից հետո, որ դուք ինձ հեռացրեցիք կուսակցությունից, եւ արդեն դուք ամենալավը չեք։ Եւ շատ վատն եք։ Բայց իմ խոսքերն են։ Այդ խոսքը շարունակություն ուներ, Նիկոլ Փաշինյանը պէտք է հավերժ պաշտոնավարի։ Հիմա տեսեք, այդ արդեն հիմա չեղավ, հա։ Էդի էդ օրը չի եղել, էդի Պարոն եղել է Աղազարյան, թողեք ավարտի հարցը։ Պարոն Աղազարյան, թողեք ավարտի հարցը։ Դա եղել է 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններից առաջ։ Տիկին դատախազ, Հովիկ Աղազարյանի հայտարարության համար, որ իրենք ամենալավ իշխանությունն են, Նիկոլ Փաշինյանը հավերժ պետք է պաշտոնավարի, մենակ այդ արտահայտության համար միջնորդ եք ցմահ ազատազրկում նրան։